Հնարավոր է որովայնը հարթեցնել առանց խիստ դիետաների։ Միանշանակ, այո, մենք հենց նույն խոսեցինք նախորդ հարցը բալանսավորված սնվելու մասին, սկսում են բացառել առանձին շաքարը, սկսում են բացառել մակարոնեղենը եւ այլն, բայց այդ ամեն ինչը կարելի է օգտագործել զուտ բալանսավորելով ու դիետա չպահելով, որովհետեւ երբ մենք խիստ դիետաներ պահում ենք, օրերից մի օր մենք ունենում ենք արդեն պորտկումներ, հա, ինչպես հայերենով ասում ենք, ու սկսում ենք արդեն ուտել, կախված բնականաբար ցիկլի օրերից, ստրեսից եւ այլն, սկսում ենք անիմաստ ավելորդ կալորիաներ ուտել կամ կգնանք հանգստի, այնտեղ կուտենք, այնտեղ ամեն ինչ կարելի է, մինչև այդ պետք է նիհարել, պետք է դիետա պահել։ Ամենալավ դիետան այն է, որը որ կարող եք պահել մշտապես, առանց մտածելու, որ 10 օր, 20 օր հետո պետք է պահեմ ու հետո նորից էլի գնամ։ Կան մարդիկ, ովքեր որոշակի դիետաների հետևում են, բայց դա նրանց արդեն ապրելակերպն է։ Մեկը կետո դիետա է պահում, մեկը ինչ-որ այլ դիետա է պահում, հա, բայց եթե ինտերվալային սով է պահում, հա, արդեն եթե դա իր առօրյային դեմ չի, կարող է պահել առանց ստրեսի, ուրեմն դա իր համար ամենալավ սննդակարգն է, որը որ կարող է պահել։